Բարև ձեզ, դուք դիտում եք Արմ Կոմեդի 4-ցամաք լրատվական հաղորդումը։ Հաղորդում փաստերի եւ փաստարկների մասին։ Հաղորդում դեպքերի, դեմքերի ու հանգամանքների մասին։ Վիճակագրություն եւ կենթանիներ։ Սեքս եւ հարկային եկամուտներ, այդ ամենը մեր հաղորդման մեջ։ Նենց որ մի փոխեք ալիքը ու ընդհանրապես երբեք մի փոխեք ալիքը, միշտ նայեք ATV։ Լավ ասի, չէ՞։ Հա, ոնց էլ վերջում մի քիչ շատ բաներացիր էլի համանացի, բայց դե ես իմ տեսակ ընդմիշտ։ Ինչ ընդհանուր բան ունեն ազգային ժողովն ու կրկեսը։ Սիրված երգիչ երգչուհիները խոստով անում են մեղքեր։ Ինչու են Երևանում այդքան անխնա էտում ծառերը։ Որ հարցի շուրջ միավորվեցին խորհրդարանական խմբակցությունները։ Բացառիկ հարցազրույց Բերնարդ Շալանդի հետ միայն մեր հաղորդման շրջանակներում։ Եվ այսպես մենք ունենք սարսափելի լուր բոլոր մանուկների եւ ազգային ժողովի համար։ Այդքան մանուկների համար չէ, իշքան ազգային ժողովի։ Չէ, բայց մանուկների համար էլ։ Մի խոսքով դուք դիտեք ու որոշեք ում համարա սա ավելի վատ։ Երևանի կրկես տանող ճանապարհները դեռ փակ են։ Շենքի բացումը նորից ուշանում է։ Գլխավոր ինժեներ Ավակ Հովանիսյանը մեզ փոխանցեց։ Վստահաբար շենքը պատրաստ չի լինի նույնիսկ մինչև 2016 թվականը։ Բահ, ուշացնում են կրկեսը, ժողովուրդ ջան։ Մանուկները պատկերացնում եք ինչքան կտխրեն։ Պատկերացնում եմ, ու քանի կրկեսը փակ ալինելու ամբողջ խինդ ուրախության բեռը մնում է ազգային ժողովի վրա։ Նա, քանի կրկեսը չկա, ազգային ժողովը պետքա երկու ուղությամբ վիզ դնի։ Եվ այդ պահին ազգային ժողովում քննարկում էին դպրոցը, հենց մանուկների ոնց որ տեղը։ Հասարակությունը որոշակիորեն մոտեցումներ ձևավորի դպրոցի նկատմամբ։ Այսինքն, ինչպես սա շատ հաճախ մենք որ երբևիցե դպրոցի հետ կապ չենք ունեցել։ Մի րոպե։ Ինչ։ Դե մարսելով գնանք, էլի այսքան շատ բառ միանգամից չեմ կարա մարսեմ։ Լավ, նախ պարզենք ինչ է ծնողը ակնկալում դպրոցից։ Ծնողի պահանջը մեկն է՝ իր երեխային գիտնական դարձնել։ Այո, մինիմում դոկտոր, պրոֆեսոր։ Այդ մինիմում, բայց ցանկալի է իհարկե Նոբելյան մրցանակակիր։ Իսկ ինչ են ուզում դառնալ իրենք, երեխաները։ Արդեն իսկ այնքան դպրոցին հարվածներ հասցրեցինք, մտածելով որ այնքան շատ գիտենք դպրոցից, արդեն ուսուցիչ չեն ուզում դառնալ։ Տնտեսագետ են ուզում դառնալ, դեսպան են ուզում դառնալ, ազգային ժողովի նախագահ են ուզում դառնալ։ Պահ, ինչ էլ միախորժակ ուրեն երեխեքը։ Ազգային ժողովի նախագահ, չէ՞ միչե ջամիչով փլավ։ Ազգային ժողովի նախագահ դառնալու համար պետքա մինիմում 20 տարի գիտությամբ զբաղվել, տիրապետել օրենսդիր փիլիսոփայությանը, գրել բազմաթիվ գիտական հոդվածներ։ Այո, կամ տենց կամ ուղղակի պետքա բախտը ցույց լավ բերի։ Հա, ավելի շուտ բախտը պետք է բերի։ Մի մասնել մտածում է ոչ են ինձ պետ, ոչ են Երանի թե 2 հատ ջիպ ունենայի, մի հատ այսպես առանձնացված լավ բնակարան ունենայի։ 2 սանհանգույցով, սրիկաները նույնիսկ 1 սանհանգույցով չեն բավարարվում։ Իսկ ավելի մեծ մասը արևկող է ուզում։ Լավ, ինչի համար ենք սա քննարկում։ Դե մի կործանեք դպրոցը։ Դպրոցը այստեղ քննարկելու բան չի։ Դպրոցը դա բավականին փխրուն օրգանիզմ է։ Այո, ստեղ քննարկեք բաներ, որոնք ափսոս չէ կործանել։ Օրինակ բյուջե։ Լավ, ի՞նչ ես խոսքերից կախվում, ամոթ չի։ Նայեք, այդ ոնց է մեր գործնա, այդ եմ անում։ Հա, լավ, ուղղակի ուզում էի լավամարտ մի քիչ երևայ։ Լա, ի՞նչ ազդեցություն է թողել մայեստրոյի վրա դպրոցը։ Երեխաների խնամքը, նրա հետագա ճակատագիրը ըստ էության որոշում է դպրոցը։ Մենք ինչ գիտելիք դասիրակություն ունեցել ենք դպրոցում, այդպես էլ մնացել ենք։ Դե չէ, ոնց է լինի, փորձած կլնեին կատարելագործվել ինձ թվում է։ Ինչ ես նայեմ, ընդեղ նայ։ Ինչ որ չափով նաև փորձել ենք կատարելագործել։ Ահա։ Դե շատ լավ է, թեման երևի արդեն փակենք։ Չէ, դեռ չէ, միայն իշխանությունը խոսած, թողնենք նաև ընդդիմություն արտահայտվի, որպեսզի հավասարություն լինի։ Ոտ շատ արդար է Սերգեյ, ես հիմա երևի արտասվում եմ իսկ։ Ճիշտ էլ կանես, իսկ ընդդիմությունը այսօրին շատ ինքնակնդադատ էր։ Մոտավորապես 99 թվականի պարլամենտական ընտրություններից սկսած իշխանությունները սկսեցին իրագործել այսպես կոչված վերահսկելի ժողովրդավարության մոդել։ Այսինքն, իմաստը այն է, որ իշխանությունները իրենք են ձևավորում ընդդիմադիր ուժերը, որոնց ըստ էության պահում են իրենց վերահսկողության տակ։ Հետո մեջտերի ամենաանխարիզմատիկ ու
Anastrin dar sumen dimutian hamakar koch vor jourte yerpek chuzena vor nranq gan ishkhanutyan u tens mi 7 hokov ktsumen azgayin jogov u sksumen verasksel ishkhanutyun naev hatuk stipuma dimutyan sens baner asel vorpesi martik naev urakhanan vortev de kerkes en ispes astink der yerkar pakamnalu minimum mi tari. Իսկ մենք շարունակում ենք խոստովանություններ Edge-ը, որտեղ տարբեր մասնագիտությունների մարդիկ խոստովանում են ամենասարսափելի մեղքերը։ Այս անգամ ձեր առաջ կմերկանան սիրված երգիչ երգչուհիները։ Հանգիստ, հենց բարձ բուն իմաստով չէ մերկանան։ Հա, հոգին կմերկացնեն ավելի շատ։ Հոգին ավելի շատ։ Ես հայկական էստրադային մեգա աստղ եմ, բայց միշտ ֆանագրամայով եմ երգել։ Այսօր առաջին անգամ իսկական ձայնով պետք է երգեմ։ Դրամար մեկ խնդրանք, խնդրում եմ, ինձ սլուխ տվեք։ Ես ընդամենը մի երգ ունեմ։ Հա, բոլորը կմտածեն 20 տարիա երգում ա, մի 10-ատ ալբոմ կունենա, մի 100-ատ երգ, բայց չէ, մի երգն ա։ Ճիշտ ասած, իմ հեռախոսի զանգը իմ երգն ա, բայց շատ լավն ա, ախր, սիրո անձրև, Իմ բոլոր երգերը ես գողանում եմ մի ռումինացի հրաշալի երգչուհուց։ Ուղղակի բարերը մի քիչ հայաֆիկացնում եմ ու երգում եմ, բայց ամենացավալին այն է, որ ընդհանրապես վատ չեմ զգում։ Մարդիկ իմ հետ կյանքում սելֆի չեն անում, ասենք ինչի, ինչ է սա պակաս, որ չեն անում։ Բոլորը մտածում են, որ ես հայտնի երգիչ եմ, ուրեմն պետքա գոռոզ լինեմ, բայց չկա տենց բան։ Ես նույնիսկ մի անգամ ֆանատիս բարևել եմ, ճիշտ է հերվից սենց գլխով արեցի, բայց բարևել եմ, չէ՞։ Հետո մի բան էլ է, նկատել եմ, որ ոչ ոք հետս դուետ չի ուզում երգի, ասենք ինչ է սա պակաս, որ… Ես արդեն 468 երգի հեղինակ եմ, ու բոլորը 6-8, մեկ-մեկ մեզ վատ եմ զգում, ախր դա նույն երգն ա, նույն երգը… Իմ կլիպը որ ցույց են տալիս, ես ամեն անգամ վազում եմ հեռուստացույցի մոտ։ Ամեն գիշեր ես մտնում եմ YouTube ու ինքս իմ կլիպն եմ նայում, միջև 1000 այցելություն չի ավելանում, չեմ քնում։ Ինձ երկու կուսակցություն հրավիրում են իրենց օգտին համերգների, ու չգիտեմ որտեղ գնամ, մեկը առաջարկում է շատ փող, իսկ մյուսը շատ փող ու առողջություն։ Իմ սենյակի պատերին լիքը պլակատներ կան, ու բոլորը իմ պլակատներն են, ես ծովի ափին, ես սև սպիտակ, ես խորաթափանց հայացքով, օրացույց էլ կա, էլի իմ նկարով։ Զզվում եմ իմ երգերից։ Մեծ հաճույքով ասենք Ֆրենկ Սինատրայի երգացանկից ինչ-որ բան կերգեի, կամ օպերա եմ շատ սիրում, ասենք մի երկու հատ արիա Կարմենից, բայց այս ժամանակ մարդիկ կասեն ինչ ա քեզ պատահել Թաթուլ։ Ես հիմա երգում եմ, ալբոմ եմ ձայնագրում, ունեմ ֆանատներ, եւ այդ ամենը մեկ նպատակի համար, ուզում եմ Ամերիկայի վիզա ստանամ։ Գժվում եմ ֆանատներիս համար, շատ եմ իրենց սիրում, չտեսնված մարդիկ են երկուսն էլ։ Ջիրայր Սեֆիլյանի շարժումը 100-ամյակն առանց ռեժիմի, թե նախախորհրդարանը, թե հիմնադիր խորհրդարանը, մի խոսքով այդ բոլորը պատրաստվում են մոբիլիզացիա սկսել, որպեսզի իշխանափոխություն անեն։ Այսինքն այն ասեգոսները, որ մենք պատրաստվում ենք հանգարել 24-ին նվիրված միջոցառումներում, դա դրանք իրականության չեն համապատասխանում։ Մենք որևէ միջոցառում, միջոցառման հանգարողը չենք հանգարում։ Ինչի բոլոր օրացույցային օրերից հենց ապրիլի 24-ը։ Հենց այնտեղ քիչ քան հրաշալի օրեր կան իշխանափոխություն անելու համար։ Ապրիլի 30, տո մայիսի 4, հունիսի 15։ Հա, չեն կարա տարվա մեջ մեկ օր այդ օրը համերաշխ լինենք, մի տեսակ, մի կարկախոսի տակ, 100-ամյակը առանց միջադեպերի։ Որոշակի համերաշխություն այնուամենայնիվ այս հայտարարությունը ստեղծեց, ԱԺ կուսակցությունները կարծես թե մի մարդու նման դեմ են։ Իսկ նման բան չեր եղել ԱԺ բուֆետի խաչապուրիները էժանացնելու ստորագրավակի դեպքից հետո։ Մենք դեմ ենք ընդհանրապես քաղաքական պայքարը կապել ապրիլի 24-ի հետ։ Սա ամենալավ նվերն է, որ մենք կարող ենք անել մեր թշնամիներին, մեր ճուզողներին։ Այսինքն մեր թշնամին ու ճուզողը կարանայի ու ասեք, էլի ասեք։ Սա ամենալավ նվերն է, որ մենք կարող ենք անել մեր թշնամիներին, մեր ճուզողներին, որ այդքան էլ քիչ չեն։ Չասես։ Դե ուրեմն ես եմ ասում, թուրքը կարա նայի ու ուրախանա։
իրան հայլու մեջ նայել, այդ տհաճ ծիծաղը գոնե լսել, հա։ Ժառանգության դիրքորոշումը հայտնեց խմբակցության քարտուղար Թևան Պողոսյանը։ Չնայած հիմա դժվար ասել, դա ժառանգության դիրքորոշումն է, թե անձնապես Թևան Պողոսյանի, որովհետև դուք գիտեք։ Կոնկրետ ապրիլի 24-ի օրով չի կարելի որևէ բան նախաձեռնել։ Դե ժառանգությունը դեմ է։ Այո, բայց դա չի նշանակում, որ այդ նույն օրը ժառանգությունից ինչ-որ մեկը չի գնա ու չի միանա այդ շարժմանը, որովհետև շատ ազատ կուսակցություն է։ Օրինակ 5-7-ի օրերը ժառանգության անդամները ազատ են գնալ եւ միանալ այլ կուսակցությունների այն պայմանով, եթե մինչեւ ժամը 8-ը վերադառնան հետ։ Հա, կարևորը հետ վերադառնան։ Յուրահատուկ մոտեցում այս հարցին ուներ ԲՀԿ խոսնակ Վահան Բաբայանը։ Հայ ժողովրդի թիվ 1 չարիքը այսօրվա դրությամբ դա Հեյդար Ալիևն է։ Բանը, Հեյդար Ալիևը արդեն մի 12 տարի է այդպես մեծ չարիք չի։ Նույնիսկ ինչ-որ տեղ բարիք է այն բույսերի համար, որոնց շուրջ հիմա գտնվում է։ Իդեպ Վահան Բաբայանը նաև զգուշացրեց հրեաներին, որ Գերմանիայի նոր կանցլեր Ադոլֆ Հիտլերը լուրջ վտանգներ է ներկայացնում։ Բայց Ադոլֆ Հիտլերն էլ արդեն տենց վտանգ չի։ Ինչ ա եղել, ինչի։ Ոնց տենց ջահել ու ամեն մի հեղափոխություն անողի, հաջորդն է գալի հեղափոխությունը անում։ Այդ ձևը մեզ հարիչ եւ աշխարհում տենց մաչկա դու արեցիր հեղափոխ հետեւես է գալու ենք ներողություն քեզ մյուսները հեղափոխությունը դա տրադիցիա չի կարելի դարձնել այսինքն հեղափոխությունը հային հարիչ չի հայեցի չի լավ դե ամենակոշտ քննադատությունը երևի եղավ հանրապետականից դե հա կլներ ես չեմ ուզում որակումներ տալ ձեր նշած հանձնավորությանը նույնիսկ չեմ ցանկանում քաղաքական գործիչ անվանել բայց ապրիլի 24-ի օրով նման տիպի հայտարարություններ անելը ես ցանկանում եմ որ հանրությունը այդ գնահատականը տա վերջ ես ի՞նչ բարի է հանրապետականը այսօր հա մնում ասի մենք կսպասենք թող ինքը գիտակցի որ չի կարելի ապրիլի 24-ին տենց բաներ նախաձեռնել չեմի չէ ծնունդի կրավիրի Վահրամ Բաղդասարյանն իշխանության կանխարգելիչ գործողություններից չխոսեց ասաց մինչև ապրիլի 24-ը Սեֆիլյանն էլ կգիտակցի ինչ է նախաձեռնել հնարավոր է դա անի Սերժ Սարգսյանին հանդիպելուց հետո հնարավոր է որևէ միջոցառման առիթով երկուսն էլ հրավերքունն ան հրավերքի ժամանակ կարող է հանդիպեն դա կլիցնունդ հարցանի դե ով կամուսնացող արակ հրավեր բան ուղարկեք հա էլի որ ապրիլի 24-ը մնա հիշատակի օր ոչ թե հարմար ինֆորմացիոն հարթակ Իսկ այսօրվա մեր հյուրն է Հայաստանի ֆուտբոլի հավաքականի մարզիչ Բեռնար Շալանդը, բարև ձեզ Շալանդ։ Je vous dis bonjour. Oui, je suis Shaland. Oui. Եվ այսպես երեք մենք խաղացինք Ալբանիայի հետ եւ խաղի վերջում էլի ոնց որ համը դուրս եկավ։ Premièrement, je veux dire quelque chose à vous. Շատ կներեք, նախ ես երկու բան պետք է ասեմ։ Premièrement, je m'appelle Bernard, et je ne mange pas 6 jours. 6 jours. Ես որպես մարզիչ փորձել եմ ամեն ինչ անել, որ թիմը հաղթի, բայց դե հիմա լավ չեն խաղում այդ մարտիկ, ինչ անեմ, գնամ կախվեմ։ Դե վեճի միանգամից դիմել պոպուլյար քայլերի, բայց ինչպես եք շտկելու վիճակը։ Comment situation le plus s'il vous plaît? S'il vous plaît. Quoi? Իրավիճակ։ La situation, comment cette situation pour plus de trois je trouve. Des trois points, c'est qui chose en français, en gédek? Un coup à qui imitation, en vrai français, la chose. Bah, in cas, mais trois points, c'est qui? Est-ce qu'il aime du quelqu'un à star berel? Il est vachement quel star qui berel? Mijans comme quand la tienne, c'est pas zukani terna hearts, non? Non, ok, net si. Ou berel si star? T'as juste qui t'aime, c'est harcom zukani vortera. Ու պետք չի այդ սլակները հավաքականի խաղից թեքել իմ վրա։ Այո, ես ընտրում եմ իմ մեղքի բաժինը, չկարողացա նենց անեմ, որ այդ տղեկը սիրեն այդ սպորտը։ Ինչ ասես, չեմ փորձել, էլ հավաքել եմ, էլ գորացել եմ վրաները, էլ սպառնացել եմ, որ մի վնաս կտամ ինձ։ Ոչ մի բան չի օգնում, արդյունքում ես որոշել եմ թողնել ֆուտբոլը, թողնել ձեր հավաքականը։ Ով ոչ։ Ոնց ով ոչ, ով խի ով ոչ, ով ոչ։ Կուլտուրայի համար եմ իրականում ասում, հա, իսկ ինչ եք պլանավորում անել։ Արդեն ունեմ առաջարկ Հայաստանի վինդսերֆինգի ֆեդերացիայից եւ գիտեք 50 միլիոն դրամ են հատկացրել բյուջեից, այնպես որ գնում եմ վինդսերֆինգ։ Որպես մարզիչ։ Չէ, խոհարար, սկզբի ժամանակները, հետո տենանք էլի, ոնց գնա կամած կամած ասցին կարաջ խաղացնեն։ Շատ անշար գործ է, փողը կա, անել ոչ մի բան առանձնապես պետք չի։ Քանի տարվա կոնտրակտ է։ Դե քանի ոնց որ
բյուջեից չեն կրճատել, քանի կառավարությունը չի ջոգել, որովհետև ոնց որ փող է ծփնում ուղակի ալիքների վրա, ոնց որ կամարագաստների։ Այնտեղ շատ հարմար գործ է, տանն էլ մոտիկ, հենց առագաստի մեջ է, ոնց որ սկզբի ժամանակ։ Ահա, տարվա մեջ երևի 2 ամիս է աշխատում, որովհետև սեզոնում սեզոնը։ 2-2.5 կարող է նույնիսկ լինի, մնացած ժամանակը դե պատկերացեք ինչքան դժվար է։ Չէ, պետք է ավելացնել ուրեմն բյուջեից։ Միանշանակ։ Մի քիչ, հա, ի դեպ ձեր այս գեղեցիկ առիթը օգտագործելով ուզում եմ դիմել կառավարությանը, եթե հնարավոր է 50 միլիոն դրամը շատ քիչ է, շատ քիչ, մանավանդ իմ կալիբրի մարդ կա հիմա վինդսերֆինգում, գոնե մի 100 միլիոն դարձրեք, որ կարողանամ այն երկրորդ մեքենայից վարկը փակեմ։ Վերջ է։ Ահա, վերջ, շնորհակալություն, դեզ մերսի։ Իդեպ Շալան, զուգարան ուզում եք։ Լսի, հա, ի ձեր մոտ բոլոր հարմարությունները կան, նորմալ բիդե, բիդե ունեք։ Անպայման բիդե կա։ Որտեվ ես ֆրանսիացի եմ։ Բիդե է պետք։ Բիդե, je veux un petit bidet, petit bidet։ Հա, ի՞նչ ունես, նորմալ չափսի բիդե է։ Grand, un grand bidet։ Windsurfing մեջ չեք կարող անել, բայց արդյոք այդ windsurfing-ը դարձել եք բան։ Հիմա գիտես ինչքան մարդ է օգտվում այդ բանից, գիտես ինչքան։ Ահագին մարդ օգտվում է ձեր հաշվին։ Բայց շատ գեղեցիկ սպորտ է իրականում, շատ գեղեցիկ։ Ֆրանսիա որ գաք մի օր, ես այնտեղ ճիշտ չեմ ելնի, բայց փորձեք վինդսերֆինգ գնացեք, փորձեք։ Որտեւ դուք Շվեյցարիայից եք, երբի դրա համար Ֆրանսիայում չեք ելնի։ Հա, այդ պատճառով։ Երևանի ծառերը ենթարկվում են անխնա էտման վիճակը։ Մի խոսքով, մենք զանգարեցինք քաղաքապետարան, ուզում ենք պարզել, թե ինչի համար է դա արվում։ Մեզ հետ հրաժարվեցին հարցազրույց անել, դրա համար մենք հիմա գնում ենք մասնագետի մոտ, ով կբացատրի արդյոք ճիշտ է ծառերը այսպես ետելը, թե ոչ, որովհետև առաջին հայացքից շատ վատ ասա, շատ վատ։ Մասնագետին հասնելուն պես պարզվեց ինչ, նույնիսկ ուրենիներն են ետել։ Այս լացող ճյուղերը սկսվեց այսպես վերև կնայեն մի 2-3 տարի, նոր 4-5 տարուց հետո նորից այս լացող ձևն է։ Բայց գուցե դա քաղաքապետարը անում է, որ լացող ուրենին դառնա ուրախացող ուրենի, ասենց վերև ճյուղերով, ինչու ոչ։ Ինչ է ասել։ Այո, ուրախացող թուրքին կմիանա նաև ուրախացող ուրենին, բայց անցնենք բուն թեմային։ Իմ կարծիքը այն է, որ չի կարելի այդ խորը հետումները անել բոլոր ծառերի համար եւ անել ամեն տարի։ Ինչու՞։ Որովհետեւ այդ ձևի հետումը, երբ որ թողնում են միայն բունը, դա ծառի համար ստրես է։ Իսկ հետողները գիտեն ստրեսի մասին, թե ոչ։ Ես գիտեմ, մեզ ասել են կտրեք, կտրում ենք։ Ըստ Տիկին Սահակյանի, այդված ծառերը լիովին վերականգնվում են 3-ից 7 տարի հետո։ Այսինքն 7 տարի Երևանի փողոցները լինելու են այտենց առանց ճյուղերի, հա, ասենց։ Դե այստեղ տարբեր մոտեցումների մասին կարելի է խոսել, նախ եւ առաջ դա իհարկե իմ կարծիքով տգեղ է, գեղեցիկ չէ։ Այո։ Բայց ոչ բոլորն են կիսում այդ կարծիքը։ Կատարում ենք երիտասարդացում։ Երիտասարդացում։ Այո, ծառի երիտասարդացում 5 տարին 1 տեխների երիտասարդացումը գնում, որը կատարում ենք։ Հա, տեսեք, օրինակ պլաստիկ վիրաբուժությունն էլ է, չէ՞, երիտասարդացում, ոնց որ նույնն է կանում։ Բայց պլաստիկ վիրաբուժության մեջ մարդուն, երբ որ վիրահատում են, ну, ինքը ավելի ոնց որ գեղեցիկ է, չէ՞ դառնում։ Հա, չէ, սա բուսական։ Բայց ստեղ ոնց որ այս ծառը ավելի գեշ է դառնում հիմա, որ կտրում եք, չէ՞։ Չէ, ավելի չէ։ Չէ, միանշանակ այսպիսի ծառը չի կարող գեշ լինել, բայց քաղաքը իհարկե գիտեք, չէ, ծառաբեռնված է ավտոտրանսպորտով եւ բոլոր մեքենաները արտանետում են այդ վտանգավոր գազերը եւ միայն այս ծառերը իրենց կանաչ տերևները կարող են մեզ օգնել։ Մյուս կողմից էլ տերևների վրա ովասած չի ապրում։ Բայց այդ բլոջ ծառները այդ տերևներով էդի օգուտ է բացի վնասից։ Իմ կարծիքով, օրինակ ես վարորդ եմ, ավտոյից հարցնեք ավելի լավ, կասեմ, բայց ենթադրելով եմ։ Օրինակ Խոսրովի անտառում է բլոջներ կան, կտրենք ծառերը այնտեղ։ Պետք է ուրեմն բանը դեղով, ավելովա դեղով ռայքով։ Բախի դեղ չէ կան, եթե բլոջների համար։ Չէ, այդի արդեն ղեկավարներին էդի խոսքի եսիմ։ Եվ վերջապես ամենաառեղծվածային հարցը։ Ըստ ձեզ այդ կտրած ճյուղերով, որ կտրում տանում են, ի՞նչ կարելի անել։ Դժվար է ասել, ես չգիտեմ։ Փայտը գնում է պահեստ։ Խորոված, մորոված։ Չէ։ Ես տարի սենց գեշ պիտի մնա։ Չէ, կլորանալու է, լեր, որ ամսին։ Հիմա մարտն է, որ ամսին։ Մայիս, հունիս ամսին արդեն ինքը կանաչ տեսքա ունենալու։ Մայիսի սիրուն կանաչ տեսքա ունենալու։ Իսկ եթե ճյուղերը չի լինելու, բայց ինքը կանաչ տեսքա ունենա։ Գրազգանք։ Հա, ինչի վրա։ Ինչի վրա։ Խորովածի։ Հա։
problem չունես։ Okay. Մայիսին գարցենք ստուգենք։ Այնպես որ մայիս հունիս ամիսներին կամ խորոված կուտենք կամ կարտնանանք ավելի կանաչ քաղաքում։ Մհեր Խաչատրյան, Նարեկ Գեղյազարյան, հատուկ ծառերի համար։ Դե ինչ, արմ կոմեդինել այսօր այսքաններ։ Վերջում դիտենք օրվա վիդեոբոցը։ Խմբակցության ղեկավարը ընտրվել Նաերա Զորաբյանը, իսկ խմբակցության քարտուղար Վահե Ենֆիջյանը։ Ենֆիջյանը։ Լավ, մեր ֆրանկո շվեյցարացի բարեկամներ։ Լավ, տղի ջան, դե որտեղ այն կոմը։ Այն կոմը ու ցախ վերցրես մեջը։ And it shows him a pearly white, just a jackknife wears all of my kid the baby, and he keeps him out of sight. Do you know where that shark bites?